Պարոն Գրիգորյանես, ճիշտ եմ հասկանում, որ պետք է 9 անդամներ լինեն Սահմանական դատարանի, որպեսզի ընտրվի նախագահ։ Եթե ճիշտ եմ հասկանում, ապա հնարավոր է այնպիսի տարբերակ, որ տեսականորեն մենք բավականին երկար ժամանակ նախագահ չունենանք։ Տեսեք, այս պահին Սահմանադրական դատարանում շարունակում են պաշտոնավարել Սահմանադրական դատարանի 6 դատավոր և կարգավորումներով նախատեսված է, որ այս 3 թափուր պաշտոնների համալրումից հետո նոր պետք է ընտրվի Սահմանադրական դատարանի նախագահ։ Եթե շատ ճշգրիտ լինենք, սա չի նույնանում ձեր ասացի հետ, որ անպայման 9 դատավոր պետք է լինի, որովհետև տեսականորեն հնարավոր է, որ այս ընթացքում 6 դատավորներից մեկը ինչ-ինչ պատճառներով տեսականորեն կարող է լիազորությունները դադարի։ Ամրագրենք, որ խոսքը վերաբերում է նրան, որ 3 դատավորների ընտրությունից հետո նոր պետք է ընտրվի Սահմանադրական դատարանի նախագահ։ 2019 թվականից մինչև հիմա փաստորեն ասա 5-րդ նախաձեռնությունն է ստացան, որով մենք փորձում ենք Սահմանադրական դատարանի ճգնաժամի հարցը կարգավորել։ Արդյոք սա կարող ենք համարել վերջին նախաձեռնություն և այս մեկով հնարավոր կլինի վերջնականապես խնդրի կարգավորմանը հասնել, թե առաջիկայում հնարավոր էլի փոփոխություններ։ Սահմանադրական դատարանում ստեղծված ճգնաժամի կարգավորման ուղղված սա 3-րդ գործողությունն է։ Առաջին գործողությունը եղել է Վահկեն Սաթոշակի ինստիտուտի ներմուծումը, երկրորդը հանրաքվեի է դրվել հարցը և մեզ հասկանալի պատճառներով ըստ էության անգամ կարելի ասել երկրորդն է, եթե պատկերացնենք, որ սա ըստ էության հանրաքվեին փոխարինող նախագիծն է։ Ինչ վերաբերում է Սահմանադրական դատարանում ճգնաժամի լուծմանը, ես իմ անձնական կարծիքն ասեմ, ես կարծում եմ, որ Սահմանադրական դատարանում առկա ճգնաժամը մեծապես կլուծվի, միևնույն ժամանակ չեմ բացառում, որ Սահմանադրական դատարանի ամբողջական լեգիտիմության ապահովման համար և ընդհանուր Սահմանադրական մեծ փոփոխությունների համատեքստում կարող է լինել կրկին անդրադարձ Սահմանադրական դատարանի։ Ես առանձնացրել էի և կարող եմ ասել, որ որոնք նկատի ունեի, սկսած Հրաչ Թովմասյան լիազորությունների դադարեցումից, հանրաքվեով և այլն, որոնք որ գումարում ենք ստացվում է սա 5-րդը։ Եվ երկրորդ կարճ հարցս, որ այս պահի դրությամբ Սահմանադրական դատարանի դատավորներ կան, որոնք գրանցել են արձակուրդ, սա որքանով է խոչընդոտում իրավաբանորեն գործընթացի լիարժեք իրականացմանը։ Տիկին Թովմասյան, ես նախկինում առիթ ունեցել եմ ասել, որ պարոն Թովմասյանի լիազորությունների դադարեցման ուղղված էական կարգապահական խախտման հիմքով դիմումի ներկայացումը չի կարող դիտարկվել որպես քայլ ուղղված Սահմանադրական դատարանում ստեղծված ճգնաժամի լուծմանը։ Ընթացիկ գործերից մեկով մենք տեսել ենք խնդիր, որ դատավորը պետք է բարձրաձայնների շահերի բախման հետ կապված հարց չի բարձրաձայնել, ուստի մեր կարծիքով էական կարգապահական խախտման հիմք է։ Նման իրավիճակներ աստվածտա էլ չլինեն, բայց կարող են լինել ընթացիկ անգամ ամենալեգիտիմ Սահմանադրական դատարանի դեպքում։ Ինչ վերաբերում է, կհիշեցնեք հարցը երկրորդ, արձակուրդի մասով չէ, իրականում Սահմանադրական դատարանի մասին օրենքով ամրագրվում է, թե վճարվող, թե ուրեմն չվճարվող արձակուրդի կարգավորումներ, որոնցից Սահմանադրական դատարանի դատավորները իրավունք ունեն օգտվել, և դա որևիցե կերպ չի կարող խոչընդոտել այս գործընթացի կյանքի կոչմանը։